Հերթը հասավ մեր մշտական էջին, երիտասարդության։ Շարունակելով ավանդույթը, երիտասարդի են հրավիրելու մեր կողքին ապրող տաղանդավոր, նախաձեռնող ու օրինակելի երիտասարդներին։ Այսօր մեր հրավերն ընդունել է տաղանդաշատ դաշնակահար Դավիթ Բախշյանը։ Բարի երեկո, Դավիթ։ Բարի երեկո ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն դուք։ Շնորհակալ եմ։ Լավ, երկարամիսներ, մայրաքաղաք Երևանում եք։ Եվ այսօր արդեն Արցախում եք ձեր ծննդավայրում։ Այո, վերջապես եկա Արցախ։ Դավիթ, երբ պլանավորում էիք գնալ, ընդունվել Երևանի պետական կոնսերվատորիա, ծրագրերում կար վերադարձ Արցախն ու հենց Արցախում գործունեություն ծավալելը։ Ճիշտ ասած, Երևանի կոնսերվատորիա ուսանելու ժամանակ եւ մինչեւ ուսանողական տարիներս եւ հետո ես միշտ մտածում էի հարինանպաստ գործունեության մասին։ Այսինքն կարևորը, որ հարինանպաստ գործունեություն կատարես եւ տարբերություն չկա, լինես Արցախում, թե Երևանում, թե արտերկրում, կարևորը հայկական մշակույթի հանրայնացումն է։ Եվ իսկապես ասում են, որ նաև ազգերը պահպանում են հենց իրենց մշակույթով, եթե ազգոնի մշակույթ, այո, միանշանակ, ուրեմն հարատևության բանաձև է նաև դա։ Դավիթ, այսօր կարծում եմ այնպիսի հնարավորություններ կան տրված մարդկանց, սոցցանցերը, որ շատ հանգիստ կարելի է հայտնի մարդ դառնալ, հայտնի երաժիշտ, հայտնի երգիչ, հայտնի բլոգեր, եւ շատ շատերն են ուզում հենց այդ ճանապարհով գնալ, ինչպիսին դուք եք, որը դուք եք անցել երաժշտի համար, երաժիշտ դառնալու համար։ Ինչ խորհուրդ կտաք երիտասարդ երաժիշտներին, ովքեր ցանկություն ունեն սկսել, բայց մտորում են, ինչ որ մտավախություններ ունեն։ Լինի թե մասնագիտական, թե այո, թե մասնագիտական, թե ճանապարհ անցնելու, խորթուբորդներ, խորթուբորդ ճանապարհ հաղթարելու։ Երիտասարդ, ինչպես եւ երիտասարդ, եւ սկսնակ երաժիշտներին ես խորհուրդ կտամ շատ լրջությամբ վերաբերվել երաժշտությանը, առավել եւս եթե մարդ որոշում է դառնալ երաժիշտ, նա պետք է գիտակցի, որ սա շատ լուրջ մասնագիտություն է։ Երաժշտությունը մի անծայրածիր աշխարհ է, այն մի հատ փիլիսոփայություն է, եւ մարդ լրվությամբ պետք է տրվի երաժշտությանը, պետք է հոգով, սրտով տրվի, որպեսզի լավ որակով պտուղները քաղի, այո, նաև աշխարհայացքի վրա, չէ՞, ներազդում, այո, այստեղ շատ կարևոր է ճիշտ ուսումը, այո, ճիշտ ուսումը միանշանակ կարևոր է։ Դուք ունեիք այնպիսի հեղինակավոր խոսք ունեցող ուսուցիչներ, որոնց խորհուրդը ձեզ համար այսպես տաբու է։ Կային այդպիսի ուսուցիչներ, այո, ինչպես Հայաստանում, Երևանում ուսանողական տարիներից, այնպես էլ արտերկրում մաստեր կլասների մասնակցության ժամանակ ես առնչվել եմ շատ հայտնի երաժիշների հետ, որոնցից ես շատ լավ բաներ եմ քաղել։ Եվ այդ ամենը փոխանցում եք, օրինակ, ձեր ընկերներին, կոլեգաներին։ Միանշանակ, անհրաժեշտ է դա փոխանցել, պետք է կիսվել։ Ինձ հետաքրքիր է, իսկ ինչ երաժշտություն է լսում դաշնակահար Դավիթ Բախշյանը։ Ես ինքս ստանալով ակադեմիական երաժշտական կրթություն եւ լինելով դասական դաշնակահար, ճիշտն ասած, իմ երաժշտական նախասիրությունները բավականին լայն են, մեծ են։ Ես դասական երաժշտությունից բացի նաեւ շատ եմ սիրում փոփ երաժշտություն, ռոք երաժշտություն, շատ եմ սիրում ժամանակակից ձևով վերստեղծված, վերծանված ֆոլկլորային երաժշտությունը, ինչպես հայկական մեր ազգային երաժշտությունը, այնպես էլ արտասահմանյան։ Բայց նվագում եք միայն դասական։ Ոչ։ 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 Ակադեմիական երաժշտությունից բացի նաև ես նվագում եմ մոդեռն երաժշտություն, իմպրեսիոնիզմ, դրանք էլ կարելի ասել ընդհանուր դասականի ժանրի մեջ են գնում, պարզապես ես մենակ կլասիցիզ բարոկո ոչմի չեմ, էլի, այսպես ասած։ Այո, նկատի ունենք, դուք այն հայտնի փոփ երգերից չեք նվագում, միայն հավատարիմ եք ձեր ընտրված ուղին։ Այո, այդ դա էլ կա, բայց ես ինքս իմ համար ինչ որ քավերներ անում եմ, մեկ-մեկ երգում եմ նաև։ Հետաքրքիր է, մենք ունենք տեսանյութ, որտեղ դուք նվագում եք, այսպես ասած ստեղծագործում եք
Հիմա հեռուստադիտողին էլ ցուցադրենք, թե ինչպես է դաշնակահար Դավիթ Բախշյանը նվագում։ Դիտենք։ Thank you.
վայելեցինք դաշնակահար Դավիթի կատարումը, ցավոք սիրողական նկարահանում էր։ Այո։ Դավիթ, բացի նուք մասնակցում եք նաև տարբեր միջազգային մրցույթների եւ բազում անգամ մեծ բեմեր եք բարձրացել։ Հետաքրքիր է, ձեր կարիերան ինչպես է կուրվագծում։ Ես իմ կարիերան արդեն իրականացնում եմ, ինչպես ես հանդիսանալով մենակատար, այնպես էլ հանդիսանում եմ նվագակցող, ինչպես նաև կամերային երաժշտություն և բազմաթիվ նախագծեր դեռ պետք է իրականացվեն, ինչպես մեր հասարակական կազմակերպության շրջանակներում, այնպես էլ արտերկրում համագործակցելով շատ նախագծեր կան։ Իսկ այժմ որտեղ եք նվագակցում։ Այժմ ես աշխատում եմ Երևանում, երաժշտական դպրոցներում, Արմեն Տիգրանյանի անվան դպրոցում և Ալեքսանդր Սպենզարյանի անվան երաժշտական դպրոցներում։ Իսկ որ երկրներում է բախտ վիճակվել նվագել։ Ամենասկզբից իմ առաջին միջազգային ելույթս եղել է Մեծ Բրիտանիայում, նաև Ավստրիայում, Գերմանիայում, Խորվաթիայում, Հունաստանում, Լեհաստանում, Ռուսաստանում և բազմաթիվ ելույթներ Հայաստանում և Արցախում։ Եվրոպական շատ ու շատ երկրներ անցել է Դավիթը, ինչ-որ բարի նախանձով նաև նախանձեցինք։ Դավիթ, դուք նաև տարբեր մշակութային ծրագրերի եք մասնակցում, նաև հասարակական կազմակերպության փոխնախագահ եք։ Այո։ Անվանումը Արևելքի երկրների մշակույթի կենտրոն։ Այո։ Եվ ինչ ծրագրեր եք իրականացնում այդ կազմակերպության շրջանակում։ Մենք շատ նախագծեր, շատ ծրագրեր ունենք, որոնք ցավոք սրտի չեղարկվեցին համաճարակի պատճառով, հուսանք, որ այս իրավիճակը շուտ կանցնի և մենք կկարողանանք լիակատար մեր գործունեությունը ծավալել, շարունակել մեր գործունեությունը։ Անցած տարի մեր կազմակերպության շրջանակներում կազմակերպվել էր ՕՍՏ նախագիծը, որի գլխավոր նպատակն էր հանրայնացնել հայկական մշակույթը Հայաստանում։ Մենք կազմակերպեցինք 5 համերգ և այսքանով մենք ինչ-որ ձևի փորձեցինք խթանել հայկական մշակույթի հանրայնացմանը և հանրաճանաչմանը, տարածմանը Հայաստանում։ Հայապահպան առաքելության դրսևորումներից։ Տարիներ առաջ Դավիթ դասական երաժշտության բավականին մեծ քարոզ էր տարվում մեր երկրում, իհարկե ստվերում չթողնելով մյուս ճյուղերը, ցավոք սրտի։ Մենք հիշում ենք Տնջրեն, որին դեպ դուք մասնակցում էիք։ Հիմա ինչ իրավիճակ է այդ առումով։ Այո, Արցախում միշտ իրականացվել է զանազան մշակութային երաժշտական նախագծեր, միջոցառումներ, ամենակարևորներից մեկը, ինչպես դուք նշեցիք, եղել է Տնջրե միջազգային երաժշտական փառատոնը, այն կարևորվում էր նրանով, որ հնարավորություն էր տալիս մասնակցելու ինչպես Հայաստանի և Արցախի երաժիշտներին, այնպես էլ օտարերկրյա երաժիշտներին, փառատոնը նաև այն եզակի հարթակներից էր, որը հնարավորություն էր տալիս նաև անկախ Արցախի Երևան գալուն, ինչպես նաև այն պայմանները է ստեղծում արցախցի երաժիշտների համար կապ հաստատել օտարերկրյա երաժիշտների հետ, անմիջապես շփվելով իրանց հետ, մոտիկից ծանոթանալով օտարերկրյա մշակույթին։ Ես ինքս շատ բացահայտումներ եմ արել մասնակցելով այդ փառատոնին և նաև շատ ուրախ եմ, որ լավ ընկերներ եմ ձեռք բերել։ 2013 թվականի ես մասնակցեցի որպես մենակատար, իսկ 2015-ին արդեն որպես կամավոր։ Այժմ փառատոնը որոշակի հանգամանքների պատճառով չի իրականացվում, բայց ես մտածում եմ, որ նմանատիպ միջոցառումները, նախագծերը անշուշտ և պետք է իրականացվեն և
հաստատ կլինեն Արցախում։ Այժմ Չելյոց Դավիթը Արցախի այն ակտիվ երիտասարդներից, ովքեր Երևանում մասնակցում են տարբեր ոլորտներում իրականացված նախագծերին։ Ես հիշում եմ ձեզ Ոսկե Ծիրան նախագծում։ Այո։ Այո։ Այժմ մենք ունենք եւս մեկ տեսանյութ, որտեղ Դավիթը նույնպես նվագում է։ Առաջարկում եմ լսենք, լիցքավորվենք, այնուհետև շարունակենք զրույցը։ Լսենք։ Վայելում էի։ Դասական երաժշտությունը, ինչպես ասում են, բոլոր ժանրերի հիմքում է։ Իհարկե։ Դավիթ, իսկ մենահամերգի չեք պատրաստվում։ Ինչպես նշեցի քիչ առաջ, զանազան նախագծեր կային, այդ թվում մենահամերգի ուզում կազմակերպեի, բայց համաճարակի պատճառով ամեն ինչ չարկվեց։ Անշուշտ լինելու են ապագայում։ Անկեղծ ասած, կուզենայի ձերդ կիսվել նաև ապագա նախագծերից մեկի մասին, այն դեռ մշակման փուլում է, բայց մոտավոր ես կներկայացնեմ, ինչպեսի նախագիծ եմ ուզում իրականացնել, այն լինելու է նվիրված Շուշիին, Շուշի փառահեղ պատմությանը, և նվագացանկը լինելու է հիմնականում ժամանակակից արդի երաժշտության, բաղկացած է լինելու արդի երաժշտությունից, և այն նաև շատ հետաքրքիր ձևի է մատուցվելու երաժշտասերուն կնդրին, լինելու է երաժշտության, մարդու մարմնի և տեխնիկայի ձայների սինթեզը։ Այսպես հետաքրքիր ծրագիր եմ ուզում իրականացնեմ, հուսամ, որ մարդիկ, երբ որ նախագիծը պատրաստ լինի և համերգը լինի, մարդիկ կհավանեն։ Արցախում հնարավորությունները կան։
դրա համար էլ պետք է ամեն ինչ քննարկվի, լայնածավալ աշխատանքներ են ձեզ սպասում։ Պատկերացնում եմ, թե ինչպիսի աշխատանք կստացվի, եթե միահամուռ, այսպես միասնական բոլոր երաժիշները համախմբվեն մեկ նպատակի շուրջ, իսկապես հետաքրքիր կլինի։ Ինչու եք ընտրել հենց Շուշին և Շուշիում է լինելու։ Ես մտածում եմ, որ ամենաառաջի այդ համերգը պետք է լինի Շուշիում, այո, իսկ հետագայում նաև, եթե բավարար ֆինանսական աջակցություն լինի, նաև այլ Հայաստանի տարբեր մարզերում, Երևանում, միգուցե եւ արտերկրում, իսկ Շուշին ընտրել եմ, որովհետև իմ համար ենթադրում եմ ճարտարապետության։ Ճարտարապետությունը միանշանակ, ես ինքս արմատներով Շուշիից եմ, ահա թե որտեղ է թաքնված կախարդը։ Բայց դրա այդ մեկտեղ նաև Շուշին շատ մեծ պատմություն ունի, ինքը միշտ եղել է մշակույթի մայրաքաղաք, մայրաքաղաքներից մեկը, ինչպես նաև այն ուրույն տեղ ունի հայկական մշակութային կյանքում։ Եվ լավ է, որ Սրտատրոփ ես սպասում եմ։ Այո, լավ է, որ երիտասարդ ստեղծագործողներն էլ իրենց ուշադրության առանցքում են պահում այդպիսի կարևորագույն փաստերը։ Իհարկե։ Շնորհակալություն, Դավիթ, շնորհակալություն, որ ընդունել եք զրույցի հրավերը, հետաքրքիր էր, և ցանկանում ենք, որ ձեր ծրագրերը հաջողությամբ կսակվեն, շուտ նահանջի, որպեսզի բոլոր ձեր ծրագրերը կյանքի կոչեն, հատկապես վերջինը, որ նշեցիք, որովհետև իսկապես հետաքրքիր է, և սպասում ենք։ Շնորհակալություն։ Բարեկամներ, երիտասարդ հյուրներ, արցախցի երիտասարդ դաշնակահար Դավիթ Բախշյանը։